Ողջույն բոլորին։ Անցնենք passive voice-ին։ Նախքան past simple ժամանակաձևում passive voice-ին անդրադառնալ, ուզում եմ present simple-ի passive voice-ի թարգմանության հետ կապված մի բան ասել։ Օրինակ երեխաները սիրված են. Children are loved։ Այս նախադասությունը Children are loved կարող ենք թարգմանել նաև երեխաները սիրվում են։ Երեխաները սիրված են նախադասությունը կարող է լինել perfect ժամանակաձևի թարգմանություն։ Դեռ սկզբի համար present simple-ում passive voice ուսումնասիրելիս կարող ենք էլի երկու տեսակն էլ ասել, բայց արդեն երբ անցնենք perfect ժամանակաձևում passive voice-ի կառուցմանը, արդեն կընտրենք, թե որը որ դեպքում ասենք, այսինքն որ թարգմանությունը որ դեպքում։ Օրինակ հայերենում երկու ձևն էլ ընդունելի է, հենց կարող եք մտնել on-line բառարաններ ու թարգմանել, կտեսնեք, որ երկու կերպ էլ նախադասության թարգմանություն ցույց է տրվում, բայց մենք մեզ համար մեկը կընտրենք ամեն մեկի համար, որպեսզի ավելի հասկանալի լինի թարգմանություն անելիս։ Հիմա անցնենք past simple-ում passive voice-ի կառուցմանը։ Ոչ մի նոր բան չկա, պարզապես ինչպես կասում ենք present simple-ում, այսինքն գրում ենք am is are plus verb 3, նույն կերպ այստեղ պարզապես am is are-ի փոխարեն was were ենք գրում, was were plus verb 3։ Դեռ խոսում ենք հաստատական նախադասությունների մասին։ Օրինակ, ես կառավարվեցի կամ կառավարված է, եկեք կառավարվեցի։ I was controlled. I was controlled. Մենք ձերբակալվեցինք։ Մենք we ձերբակալվեցինք were arrested. Arrest ձերբակալել, arrested ձերբակալվել։ Հետո դու պատժվեցիր։ You պատժվեցիր were punished. You were punished. Նրանք ներվեցին։ Նրանք they ներվեցին were forgive հիշում եք forgive ներել forgave forgiven forgive forgave forgiven they were forgiven Նա հասկացվեց նա he հասկացվեց was understood He was understood Այստեղ իհարկե կարող ենք գրել օրինակ I was controlled by my boss Ես կառավարվեցի իմ ղեկավարի կողմից կամ they were arrested by the police նրանք ձերբակալվեցին ոստիկանության կողմից you were punished by your father դու պատժվեցիր քո հոր կողմից եւ այլն կարող ենք գրել, կարող ենք չգրել ինչպես կցանկանաք հետո Նա անտեսվեց նա she անտեսվեց was ignored She was ignored Դա վաճառվեց դա it վաճառվեց was sold It was sold Դեռ միայն դերանուններով ենք գրել հիմա կարող ենք անցնել արդեն գոյականով գրելուն Օրինակ Սխալը կրկնվեց Սխալը the mistake կրկնվեց was կամ կրկին արվեց was made again The mistake was made again Աշխատանքը ստուգվեց Աշխատանքը The work ստուգվեց was
checked. The work was checked. Խնդիրները քննարկվեցին. Խնդիրները the question բառը մի կողմ դնենք, օգտագործենք issue-ն. The issues քննարկվեցին were discussed. The issues were discussed. Ուտելիքը պատրաստվեց. Ուտելիքը the food կոնկրետ ուտելիքի դեպքում պատրաստելը cook-ն ենք օգտագործում. The food was cooked. Եկեք այսքանը կրկնենք, նոր շարունակենք. Past simple. Children are loved. Երեխաները սիրվեցին. Children were loved. Children were loved. Was were plus verb 3. I was controlled by my boss. We were arrested. You were punished. They were forgiven. He was understood. She was ignored. It was solved. The mistake was made again. The work was checked. The issues were discussed. The food was cooked. Անցնենք առաջ. Նամակները ուղարկվեցին. Նամակները the letters ուղարկվեցին were sent. The letters were sent. Հոլովակը դիտվեց. Հոլովակը the video դիտվեց was watched. The video was watched. Տեսեք, կա այսպիսի մի արտահայտություն. It was expected to. It-ի փոխարեն կարող է ցանկացած ինչ-որ դերանուն լինել, ենթադրենք. Այսինքն դա սպասվում էր. Սպասվում էր ինչին. Օրինակ դա սպասվում էր պատահել, ակնկալվում էր. It was expected, կամ սպասվեց expected to happen, դա սպասվեց պատահել. Սա արդեն simple-ով ենք գրում. Կամ նա ակնկալվում էր, որ նա կհաղթի, այսպես ասենք. Կթարգմանվի he was expected to win. He was expected to win. Մեր հանդիպումը հետաձգվեց. Մեր հանդիպումը our meeting հետաձգվեց was postponed. Our meeting was postponed. Գումարը կորավ. Գումարը money կորավ was lost. Money was lost. Կարող ենք անգամ the ավելացնել, որովհետև կոնկրետ ինչ-որ գումարի չափ նկատի ունենք. The money was lost. Հետո այս հարցերը տրվեցին. Այսինքն ինչ-որ մարդիկ հարց են տվել. These questions տրվեցին, այսինքն հարցվեցին. Were asked. These questions were asked. Գիրքը բացվեց. Գիրքը the book բացվեց was opened. The book was opened. Պատուհանը փակվեց. Պատուհանը the window փակվեց was closed. The window was closed. Խնդիրները լուծվեցին. Խնդիրները
the problems լուծվեցին the problems were solved. Հյուրերը հրավիրված էին կամ հրավիրվեցին. Հյուրերը the guests հրավիրվեցին were invited. The guests were invited. Այս թղթերը պատռվեցին. Այս թղթերը these papers պատռվեցին were torn. Tear, tore, torn, հիշեք. These papers were torn. Խորհուրդ եմ տալիս նորից գնալ past simple ժամանակաձևի irregular verbs բաժնին, այսինքն անկանոն բայերի բաժնին, որպեսզի հիշեք, որ անկանոն բայը ինչպես է խոնարհվում. Հեռախոսը կոտրվեց. Հեռախոսը the phone կոտրվեց was broken. The phone was broken. Այդ հայտարարությունը մերժվեց. Այդ հայտարարությունը that statement հայտարարություն that statement մերժվեց was մերժել rejected գրենք այսպես մերժվել Ես ներկայացվեցի նրան Yes, I ներկայացվեցի նրան was introduced to him այսինքն ինձ ինչ-որ մեկը ներկայացրել է նրան I was introduced to him Գիրքը կարդացվեց Գիրքը the book կարդացվեց was read հիշում եք նույն ձև գրվում բայց տարբեր ձև արտասանվում է read read Կրկնենք այսքանը The letters were sent The video was watched It was expected to It was expected to happen He was expected to win Our meeting was postponed The money was lost These questions were asked The book was opened The window was closed The problems were solved The guests were invited. These papers were torn. The phone was broken. That statement was rejected. I was introduced to him. The book was read. Եկեք արդեն խոսենք, թե ինչպես են կազմվում հարցական ուժղտական նախադասությունները, մի քանի նախադասություն հարցական ուժղտական դարձնենք, հաջորդ հոլովակում արդեն մեր հին վարժությունից կանենք, նախադասությունը կգրենք հաստատական, հարցական, ժխտական ու յուրաքանչյուր անդամին հարց կտանք։ Այսպիսով, պարզապես հարց տալու դեպքում was nowhere գալիս են առաջ, ժխտման դեպքում էլ դե not է ավելանում պարզապես wasn't or weren't Գրենք օրինակ դա արվեց It was done Հարց դա արվեց Պարզապես was-ը բերում ենք առաջ Was it done Was it done Եվ ժխտենք դա չարվեց It wasn't done Նույն past simple-ի սկզբունքն է, որովհետև ժամանակաձևը նույնն է, միայն նախադասությունն է ուրիշ ձևի կրավորական սեռի է։ Կամ Նա չհասկացվեց։ Այստեղ մենք գրել էինք նա հասկացվեց, he was understood։ Հիմա գրենք նա չհասկացվեց։ He wasn't understood։ He wasn't understood.
Ես չանտեսվեցի. Yes, I չանտեսվեցի wasn't ignored. I wasn't ignored. Հարց. Ապրանքները արտադրվեցին. Ապրանքները were the products արտադրվեցին produced. Were the products produced? Եկեք այս փոքրիկներ կրկնենք. Was were, wasn't weren't. It was done. Was it done? It wasn't done. He wasn't understood. I wasn't ignored. Were the products produced? Մեկնաբանություններում գրեք ձեր հարցերի մասին, հաջորդ հոլովակը կլինի նոր բառերի ավելացման նվիրված հոլովակ, իսկ դրանից հետո էլի կշարունակենք մեր past simple ժամանակաձևում գրավորական սեռի նախադասությունների կազմումը։